Հուլիսի 12-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը հանդիպում ունեցավ Հայկական բարեգործական ընդհանուր միության և դեպի հայք հիմնադրամի օժանդակությամբ Հայաստան ժամանած երիտասարդների հետ։ Հանդիպման մանրամասները Կարեն Պետրոսյանի ներկայացմամբ։ Պաշտպանության նախարարը ողջունելով Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Սիրիայից, Մեծ Բրիտանիայից, Ուրուգվայից, Ֆրանսիայից, Ռուսաստանի Դաշնությունից և Կանադայից Հայաստան ժամանած ժուրջ 70 սփյուռքահայ երիտասարդներին և կարևորելով Հայաստանում նմանաբնույթ միջոցառման անցկացումը, նշել է, որ ամեն տարի Հայաստան այցելող պատանիները միշտ էլ ցանկալի հյուր են եղել Պաշտպանության նախարարությունում։ Սեյրան Օհանյանը մասնավորապես նշեց, որ հայրենաճանաչողական, կրթական և մշակութային ասպարեզներում աշխատանքների ծավալումն անծանոթ չէ Հայաստանի պաշտպանական գերատեսչությանը։ Պաշտպանության նախարարությունը բացի իր բուն զինվորական խնդիրների կատարումից, այսօր մեծածավալ ծրագրեր է իրականացնում կրթության և գիտության նախարարության ու նրա տարածքային կառույցների՝ Սփյուռքի նախարարության, Մշակույթի նախարարության, Հայաստանում գործող մի քանի տասնյակ հասարակական, երիտասարդական և ուսանողական կազմակերպությունների ամենատարբեր հիմնադրամների հետ։ Այնուհետև Պաշտպանության նախարարը պատասխանեց երիտասարդների հարցերին, որոնք հիմնականում վերաբերում էին աշխարհաքաղաքական խնդիրներին, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացին, Ադրբեջանի կողմից հնչող ռազմատենչ հայտարարություններին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատրաստությանը։ Հանդիպման ավարտին հիմնադրամի անդամները Սեյրան Օհանյանին շնորհակալություն հայտնեցին ջերմ ընդունելության համար, հույս հայտնելով, որ այս օրինակ միջոցառումները շարունակական բնույթ կկրեն։ Հավելենք նաև, որ հանդիպումից հետո երիտասարդները այցելեցին Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ, ծանոթացան ուսումնական հաստատության առօրյային։